տարիներ առաջ մենք ստացանք քաղաքացիական հասարակության երևի իմ տեսած ամենագրագետ հարցումը այդ թեմայով։ Ինչի ամենագրագետ, որովհետև ինձ չէին հարցնում, թե ես ինչ պաշտոնյայի երեխան ծառայելա, թե չի ծառայել կամ ես օլիգարխի, ինձ հարցնում էին, քաղաքացի ես ինչ ան, ես ինչ, ես ինչին, որը գրանցված է ես ինչ հասցեում, ծառայելա թե չէ, և որ շրջանում է ծառայել կամ եթե չի ծառայել, ինչի չի ծառայել։ Պետք է ասեմ, որ 48% ցուցակեր տրված, որոնց մեջ պատահական անուն ազգային հայրենի չկար, այսինքն որևէ մեկինը, որ ասեմ, որ դահլիճում որևէ մեկի համար կասկած չի լինի, որ գիտեք ում մասին է խոսքը։ Հարցումը կազմված էր շատ գրագետ, և մենք տեղեկատվության ազատության օրենքի համատեքստում ուղղակի իրավունք չունենք չպատասխանենք այդպիսի հարցմանը, և այսօր կարծեմ, թե 3 այսօր համապատասխան պատասխանը գնացել է այդ հասարակական կազմակերպությանը, որը կարծում եմ կհրապարակի այն այսօր, և կարծում եմ հասարակական բավականին լայն քննարկման առարկա կդառնա դա։ Բայց որնա թիվը 48 տված անուն ազգային հայրենիներից ծառայել են բանակում 26-ը, 2-ը քաղաքացիություն չունեն Հայաստանի Հանրապետության, այլ երկրների քաղաքացի են, և երբ ազգանունը տենակ կհասկանաք, թե ինչու, ձեզ չի զարմացնի, կարծում եմ։ Չէ, ուրեմն պայստազորի բժշկական ծառայության սպա կա, որը բազմաթիվ պայստազորի բժշկական սպաների պես ակտիվ ծառայություն չի անցել, ընդհանրապես պայստազորում է գտնվել, որովհետև շատ շուտվանից է ստացել այդ կոչումը, երբ բոլորին չէին զորակոչում։ 6 հոգի այս պահին ունեն տարկետման իրավունք, մի մասը ակադեմիական, մի մասը առողջական, և 16 հոգին, այսինքն 1/3-ը ազատված է ծառայությունից, այսինքն ընդհանուր ցուցակից ծառայությունից ազատված է 30%-ը, մոտավորապես 33%-ը։ Դա Երևանի ընդհանուր թվի համաչափ թիվը, ասենք մի քիչ նույնիսկ ավելի բարվոք, եթե ընդհանուրը 50%-ա, տվյալ դեպքում 70%-ին ստացվում է, որ կամ ծառայել են, կամ այս պահին ունեն տարկետման իրավունք։ Ну գոնե սենց ասեմ, Երևանի հետ համադրելի թիվը ընդհանուր։ Բավարարում է դա ինձ թե չէ, կարծում եմ չէ։ Ես կարծում եմ, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձինք պետք է նաև գիտակցեն, որ հանրային ուշադրությունը իրենց ընտանիքի նկատմամբ, իրենց զավակների նկատմամբ միշտ ավելի բարձր է, և հետևաբար երբեմն պետք է կայացնեն նաև բավականին դժվար որոշումներ տարկետումների հետ կապված։ Բոլոր դեպքերում մենք զորակոչի ժամանակ որևէ մեկի պաշտոնյայի զավակ լինելու հանգամանքը հաշվի չենք առնում, եթե նա ունի օրենքով սահմանված տարկետման իրավունք և ուզում է օգտվի այդ տարկետման իրավունքից, դա իր իրավունքն է։ Եթե զորակոչվում է, զորակոչվում է։ Ես ձեզ ասեմ, որ այս պահին կան շատ բարձր պաշտոնյաների երեխաներ, չէ, չեմ տալու, որոնք ծառայում են բանակում, նաև առաջնագծում, լսեք, մի րոպե լսեք, էլի, լսեք, ես ձեզ բան եմ ասում հիմա, որոնցից առնվազն 2-ը ունեն զորացրման պարտադիր ցուցում, առողջական, և որոնց զորացրումը մենք չենք իրականացնում մի պարզ պատճառով, որովհետև հենց որ զորացրումը իրականացնենք, դառնալու է, որ ինքը պաշտոնյայի երեխա է, դրա համար է զորացրվում։ Դուք պատկերացրեք այդ ընտանիքի վիճակը, որը չի միջամտել զորակոչի ժամանակ, մի տարի անցել այդ զորակոչից, երեխան ծառայում է, ունի առողջական լուրջ խնդիր, պիտի զորացրվի, և հայրը ինձ ասում է, կարանք չզորացրենք։ Ես հասկանում եմ, որ դա սխալ է, բայց ես հասկանում եմ նաև ծնողի համապատասխան միջնորդությունը։ Ի վերջո, առողջական տարկետումը երբեմն նաև իրավունք է, ոչ թե պարտադիր լուծում պահանջող բան, և եթե քաղաքացին ինքը համարում է, որ իրան առողջական վիճակ։ Մենք հիմա ունենք օրինակ դեպք, երբ շատ հայտնի պաշտոնյայի երեխա դիմել է մեր սպայական պատրաստման ծրագրին, լինելով կարմիր դիպլոմի ամենահավանական թեկնածուն, միջազգային բազմաթիվ մրցույթների հաղթող, տեխնիկական գիտությունների գծով, որոշել է որպես սպա ծառայի հետո, ոչ թե դիսերտացիա պաշտպանի խուսափի դրանով, այլ որպես սպա ծառայի, ու իրան հարթաթատության համար չէին ներգրավում ծրագրի մեջ, որովհետև 3-րդ կարգի հարթաթատություն ուներ։ Ու չարաշահել եմ իմ պաշտոնը, ասել եմ, որ 3-րդ կարգի հարթաթատությունը սպային պետք է չխանգարի առանձնապես, եթե ինքը այդքան վճռական որոշել է ծառայությունը իրականացնել։